Երկիրը մտել է փակուղի եւ միակ լուծումը Վազգեն Սարգսյանին եւ Կարեն Դեմիրճյանին մեջտեղից հանելն է։ Հոկտեմբերի 28-ի առավոտյան միանշանակորեն հայտարարում էր. Հունանյանը միայնակ չի գործում։ Սա լուրջ դավադրություն է, փաստորեն հեղաշրջում կատարելու ցանկությամբ։ Հոկտեմբերի 27-ի հետքերը հստակորեն տանում էին դեպի նախագահական։ Վազգեն Սարգսյանը Ղարաբաղը տալիս էր, հա՞, դրա համար սպանվեց։ Թե կարող է դուք եք Մեղրին տալիս, դրա համար սպանվեց։ Моя биография говорит о том, что такие разговоры со мной, они к позитивному результату никогда не приведут. Я похож на человека, с которым можно разговаривать языком ультиматума. Ձեզ մարդասպանությունների մեջ են մեղադրում, ինչ կասեք։ Հաշվել եք քանի հոգու եք սպանել, ասում եմ։ Վազգեն Սարգսյանի դիակի մոտ ինչի վրա եք ծիծաղում։